Բարձրես։ Բան չմնաց։ Եվս 2 օր եւ այս մղձավանջը կավարտվի։ Մղձավանջ, որ մենք պոլիտկորեկտ ձևով անվանում ենք քարոզարշավ։ Եթե առաջ հանրապետականը հարավում եւ զավեշտի էր վերածում բուն ընտրությունների օրը, ապա այժմ զրկված լինելով իշխանությունից, որոշեց պատ որակի թատրոնի վերածել քարոզչական գործընթացը։ Սկսեցին գերեզմանակարեր հիշեցնող բաներներից, շարունակեցին ֆեյք լյուրերի տեղատարափով, իսկ դեսերտին մատուցեցին մենուայիցին։ Նպատակը մեկն էր՝ ցուցադրել, որ Հայաստանում ոչինչ չի փոխել, եւ նաեւ մնացած բոլորին բերել աբսուրդի հարթություն, որտեղ նրանք իսկապես անգերազանցելի են։ Հանրապետականը գիտի, որ Սերժ Սարգսյանը մենակ չի մերժվել։ Նրա հետ մերժվել է նաև նրա գլխավորած ՀՀԿ թիմը։ Ուստի չնայած հռետորաբանությանը, թե ցանկանում ենք դառնալ միակ ընդդիմությունը, որևէ աղերս չունի իրականության եւ նրանց իրական նպատակների հետ։ Այո, Հայաստանում կա մի փոքր զանգված, որ զրկված լինելով թալանելու հնարավորությունից դեմ է գործող իշխանությանը։ Բայց նրա թիվը այնքան չէ, որ նրանից ստանաս սոցիալական շերտ եւ կարողանաս սպասարկել նրա քաղաքական շահերը։ Բացի դրանից, նույն այդ խմբի շատ ներկայացուցիչներ հասկացել են, որ ՀՀԿ-ի հետ կապերի շարունակությունը հղի է նորանոր վտանգներով, հենց իրենց համար։ Դիցուք, Հերմինեն Աղդալյանը եւ Արագածոտնի նախկին մարզպետը հենց քարոզարշավի ժամանակ լքեցին հանրապետականի նախընտրական ցուցակը։ Չնայած համարջանքերին, հանրապետականը նաև դաշնակիցներ չգտավ Հայաստանից դուրս, ոչ Ռուսաստանում, ոչ Եվրոպայում եւ ոչ էլ ԱՄՆ-ում։ 1-2 կոնտեքստից հանված խոսք եւ փորձ դրա վրա կառուցելու ստրատեգիա շատ արագ տապալվեցին։ Աշխարհակաղակական կենտրոնները շատ արագ հիասթափվեցին հանրապետականների անլրջությունից եւ հասկացան, որ ՀՀԿ-ն որպես ընդդիմություն անպիտան գործընկեր է։ Այս պայմաններում ՀՀԿ-ի միակ բնական դաշնակիցը Արցախի իշխանություններն են։ Առանձնապես գաղտնիք բացած չենք լինի, եթե պնդենք, որ Արցախի իշխանությունները հայաստանյան նախկին ռեժիմի դուստր ձեռնարկությունն էին։ Եվ չնայած հեղափոխության օրերին քիչ թե շատ հավասարակշռված պահվածքին, դեռևս շատ դժվար են տանում Ղարաբաղյան կլանի հայաստանյան մասի անկումը։ Եվ այս առումով, հաշվի առնելով 2020 թվականի ընդդությունների կոնտեքստը, հասկանում են, որ ժողովրդական պրոցեսները ուշ թե շուտ հասնելու են նաև Արցախ։ Այսպիսով, բնական դաշնակիցը սպասում էր իր աստեղային ժամին, թե երբ պետք է իր փայ ներդրումը ունենա քարոզարշավը զավեշտի վերածելու գործում, նպատակ ունենալով հարվածել ապագա անտոգոնիստին։ Եվ իմ քայլը տվեց նրանց այդքան սպասված հնարավորությունը։ Հռետորական արվեստի հետ կապ չունեցող Սասուն Միքայելյանը վերցրեց խոսափողը եւ անհաջող ձևակերպումներ արեց։ Ճիշտ է, ժամեր անց թե Նիկոլ Փաշինյանը, թե Սասուն Միքայելյանը հայտարարեցին, որ սխալ ձևակերպում է տեղի ունեցել, բայց արդեն ուշ էր։ Արցախում թղթին էին հանձնվել բազում հայտարարություններ եւ դատապարտող կոչեր։ Դավիթ Բաբայանը եւ մյուսները մի քանի հեռախոսներով հարցազրույցներ էին տալիս։ Դրան հաջորդեց Փաշինյանի հորդորը Բակո Սահակյանին, սաստելու սեփական կառավարության անդամներին։ Այդ ժամանակ սկսվեց թատրոնի երկրորդ պլանավորված արարը։ Փաշինյանը վիրավորում է Արցախի իշխանություններին, բայց վիրավորում է ունենալով հետին պլան՝ նսեմացնել նրանց, որպեսզի չկարողանան խոչընդոտել հանձնելու ազատագրված տարածքները։ Եվ նորից առաջին պլան եկան ՀՀԿ-ի կամիկաձեները՝ Աշոտյանը, Շարմազանովը եւ կներեք արտահայտությանս համար Մենուան։ Նման մի պորտկման հարթակ էր Ռուբինյանի բանավեճը Աշոտյանի հետ։ Որքան էլ դժվար է, ստիպված ենք եւս մեկ անգամ ունկնդրել Սերժ Սարգսյանի տեղակալին։ Տեսեք ինչ բարի են մեր վարչապետը, արտգործնախարարը խոսում Ալիևի մասին։ Ալիևին ասում էր վարչապետը կիրթ։ Հարաբաղցիներին այսօր հաթաթա է տալիս ամբիոնից։ Ալիևին ասում են կիրթ։ Հանրապետականին թաղել է ուզում, Ալիևին ասում է կիրթ։ Դուշանբեն, որը ընդամենը վերելակում ձեռք սեղմոցի էր Ռուսաստանի ակնհայտ է Ռուսաստանի միջնորդությամբ, ոչ ինստիտուցիոնալ, ոչ փաստաթղթավորված, ընդամենը աշխարհակաղակական
որոշակի զարգացումների շրջանակներում միջև դեկտեմբերի 9-ը Ալիևին համոզել են, որ Նիկոլ Փաշինյանին տա հանգիստ Ղարաբաղա ադրբեջանական սահմանին շփման գծ։ Ալիևը համաձայնել է տալ ժամանակ Նիկոլ Փաշինյանին այս աբսուրդ արտահերտ ընտրությունները կազմակերպելու համար։ Սա ակնհայտ ճշմարտություն է։ Արցախյան հակամարտության կարգավորումը չի կարող արվել արցախցիների արժանապատվությունը նսեմացնելով։ Քարոզարշավը մեկնարկել է արդեն 4 օր է, վարչապետը եւ իր թիմը 2 օր անընդմեջ արցախցիների ու Արցախի հանրապետության հանդեպ անարգալից վերաբերմունք են դրսևորում։ Արցախատիած հայտարարություններ են արում։ Իրենց քաղաքական կնքահայր Լևոն Տեր-Պետրոսյանի Ղարաբաղցի հայաստանցի բաժանումն են ուզում վերակենդանացնել։ Սա է ձեր արցախյան հակամարտության կարգավորման մասին պատկերացումները, պարոն Ռուբինյան։ Ո՞վ է Հայաստանի վարչապետը, որ իրեն թույլ տա, թե պետ չճանաչված, բայց երկրորդ հայկական պետության նախագահի ու ղեկավարության վրա մատ թափտա կամ ձեն բարձրացնի։ Սա սովորական մանիպուլյացիա չէ։ Սա ազգային անվտանգությանը սպառնացող մանիպուլյացիա է։ Այս հաղորդման ժամանակ Աշոտյանը պարծենում էր, որ կատարելապես տիրապետում է մի քանի օտար լեզուների, բայց փաստացի խնդիր ունեն հայոց լեզուն ընկալելու հետ։ Որտեղ է նա կարդացել կամ լսել, որ Փաշինյանը սպառնա արցախցիներին։ Հորդորը Բակո Սահակյանին, սաստելու սեփական մամուլի խոսնակին, երբվանից դարձավ սպառնալիք արցախահայերին։ Այս մարդիկ դեռևս չեն հասկանում, որ չպետք է իշխանության առանձին դեմքերին ասոցացնել մի ամբողջ ժողովրդի հետ։ Չեն հասկանում, որ նման անպատասխանատու հայտարարություններն իսկապես վտանգում են Հայաստանի և Արցախի անվտանգությունը։ Վիեննայի և Սանկտպետերբուրգի համաձայնագրերի մասին խոսելիս մոռանում է, որ 2 տարվա մեջ, 2016-ի ապրիլից մինչև 2018-ի ապրիլ, այդ ուղղությամբ 0 քայլ է կատարվել։ Մոռանում է, որ դրանք գրոշի արժեք չունեն, քանի որ խլել են մի քանի տասնյակ հայորդու կյանք։ Այո, կարելի է մի կերպ հանդուրժել, որ Ալիևին ասում է կիրթ և ժամանակ շահում։ Նախ խաղաղության առումով, որ փրկում են կյանքեր, և երկրորդ՝ ժամանակ շահել ամրապնդելու բանակի մարտունակությունը և ավելացնելու սպառազինությունները։ Այո, պետք է թաղել հանրապետականին, որ գողացել է բանակից, թուլացնելով բանակի մարտունակությունը։ Այո, պետք է թաղել այն քաղաքական գործիչներին, որոնք կեղծ լուրեր են տարածում, թե Հայաստանը 6 ամիս է սպառազինություններ չի ստանում, դրանով ոմանց մղելով նոր արկածախնդրությունների։ Բանակում 1 օր չծառայած Աշոտյանի համար քաղաքական կոնյեկտուրան ավելի կարևոր է, քան հայ զինվորի կյանքը։ Դիմեցինք մեր համակարգացիներին պարզելու։ Իրենք էլ են մտահոգված, թե Փաշինյանը ցանկանում է հանձնել Արցախի ազատագրված տարածքները։ Հանրապետականներն ասում են, որ Փաշինյանը վիրավորելով Արցախի իշխանություններին փորձելու է Արցախի ազատագրված տարածքները հանձնել։ Նման բան հնարավոր է, իսում եք այս տեսակետը։ Այդ աշխը հիմարը, ասեմ ձեզ, ով ուզում է լինի։ Իհարկե հնարավոր չի, հայ մարդը ոնց կարող է տարածք հանձնի։ Բացի դա, վերջիվերջո, եթե այդ ասողները ժողովրդի առաջ պատասխան չեն տվել, պատասխանատվության զգացում չեն ունեցել և սխալ են անում, շատ սխալ են անում, ավելի լավ կլինի իրանց շամադանները հավաքեն ստեղից ռադեն։ Ոչ։ Ինչի՞ համամիտ չեք, ինչո՞ւ ապա։ Հա, գնացին այդ մարդիկ կռվեցին, հիմա ով կհանձնի հող։ Այտենց մի բան անի Նիկոլը գլուխ կպոկի ժողովրդը վրից։ 100 քանի երեխա սպանեցիք ընդեղ։ 100-ի հետո էլ կանգնեցիք, ասեցիք այդ անպետ քողեր են տվել են, կտենց բան կլներ։ Խեղը չենք մոռացել հանրապետականի արածներն ու ասածները։ Ոչ։ Ոչ, իհարկե։ Այդպիսի բան չի կարող լինել, քանի որ նա հայ է։ Այդ լրիվ սուտ է, Փաշինյանը կարգին պայանշի տղա է, հանրապետականին ով չի ճանաչում, միանց գործերին նայելու, ոս կնի տես բան, կտրնելու բան չի։ Հանրապետականներն ասում են, որ Փաշինյանը վիրավորել։ Գլուխները քարերին են տալու։ Բայց հարցս լսեք նոր էլի, հանրապետական… Բոլոր դեպքերում։ Ասում են, որ Փաշինյանը վիրավորելով Արցախի իշխանություններին փորձում է… Նա չի վիրավորել Արցախի իշխանություններին, ոչ է կա վիրավորի, հետ իրանք են վիրավորել թարդմարդ բաներ ասելով։
հանրապետականի ոչ մի ասացին չեմ հավատում ես։ Դա աբսուրդ է։ Նման բան հնարավոր։ Հնարավոր չէ։ Ոչ մի ղեկավար չի կարա առանց ժողովրդի կամքի ինչ-որ մի բան հանձնել։ Այս դեպքում հանրապետականները ինչու են նման հայտարարություններ անում։ Դե թող իրենք մտածեն։ Իրենք թող մտածեն այդ մասին։ Ոնց կարող է հանգարց ինչ-որ մի անձ վերցնել մի ամբողջ ժողովրդի կամքը առանց հարցնելու ինչ-որ մի բան հանձնել մեկ ուրիշին։ Կլինի դեպս բան, չի լինի։ Հանրապետականները գլուխները պատով են տալիս։ Անձինս Աշոտյանը, անդեղ ինչքան են Շուշան Պետրոսյան կա, Մարգարիտա Եսայրյան կա, մաքրվեք, ռադեղեք, գնացեք, թողեք նորմալ ապրենք։ Համ բանակ ունենանք, համ էլ երկիր ունենանք։ Խուժաներով հավաքվել են տարիներ շարունակ, մարդկանց կյանքը կերել են, սենց արյունները ծծել են, ոնց որ են խոլերա, ոնց որ են ռակ տարածված, մարդկանց ջանին են կպել։ Եթե հանրապետականները մարդ լինեին, տարիներ շարունակ մեկ այսքան զոհեր չէինք ունենա։ Դա ես եմ հավատում եւ հավատալու բան չի։ Փաշինյանը չէ, Փաշինյանը չի վերցրել հավատարությունը։ Ժողովուրդն է վերցրել, պատկանում է ժողովրդին եւ ժողովուրդն է ոչ մի երկրում չի համաձայնի հետ տալու։ Բան հնարավոր չի, թող իրանք էլ հասկանան, որ 20 տարի իրանց դեմը տանջվել են։ Հիմա թող նորից ռեկլամ չանեն իրան, ձամոթու գետին մտնեն։ Ոչ, բացառված է։ Չի կարող պատա։ Ես այդ հանրապետականների վրա եմ զարմանում։ Իսկ այդ ցեղքը շփրտում են, իրաք իրա ցեղերը մաքրել են։ Հələ չեն մաքրել։ Էն որ 20-30 տարի լավ է, այդ ցեղը չի մաքրվի ստեղից։ Ամփոփենք։ Փաստենք, որոշակի առումով հանրապետականին հաջողվեց անլրջացնել քարոզարշավը, որովհետև լուրջ քարոզարշավի ժամանակ բովանդակային առումով նրանք որևէ ասելիք չէին ունենա, հաշվի առնելով նրանց նախկին հանցագործությունները եւ սխալները։ Ինչ վերաբերում է Արցախի խնդրին, ապա կարծես թե Բակո Սահակյանը հասկացել է, որ չպետք է ընկնի երիտասարդապետականների խելքին, քանի որ դրանով նա կնպաստի, որ 2020 թվականի գործընթացը տեղափոխվի 2019-ի ձմեռ գարուն։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ եւ կարձանագրենք, որ վերջապես քաղաքական ծաղրացումները եւ սպեկուլյանտները անվերադարձ լքել են ազգային ժողովը։ Հաջողություն։